Ուրեմն բարև և բարի գալուստ մեր նոր վիդեո, դուք գտնվում եք VaTV YouTube-յան ալիքում։ Ժողովուրդ ջան, մենք այսօր խաղում ենք 99 գիշերը։ Լավ, եկեք արդեն էտան քար քանդենք, ասում եմ քար, փետ քանդենք, ժողովուրդ ջան։ Մինչև ես փեդը քանդեմ, դուք դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք ալիքին ու կոմենտներում էլ գրեք տենամ էլի կուզեք 99 գիշերի վիդեոն։ Քանի որ այստեղ կրակը վառել են, ժողովուրդ ջան, մենք էսի մի հատ ստեղ կգցենք ու թող սաղ ստեղ լցվի։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք մի հատ բացենք քարտեզը ու տենենք ստեղ ինչ կա։ Եկեք միացնենք այս արագ քայլելու կնոպկան, ահա, ու քայլենք դեպի այս տունը ու եթանք այնտեղ սունդուկ բացենք։ Այստեղ սունդուկ կա, եկեք այս սունդուկը բացենք, ժողովուրդ ջան։ Ու ստեղ կա նոր պարկ 15 հատանոց, ժողովուրդ ջան, էն վաղ 5 էր, հիմա 15 ա, էդի շատ լավ ա, ու մեր վեշերը ավելի շատ-շատ կարանք վերցնենք։ Եկեք մի հատ էլ նորից քարտեզը բացենք ու եթանք տենանք որտեղ սունդուկ կա, հեսա այս կողմի վրա սունդուկ կա, գնում ենք մի հատ այդ կողմ, հենա մութն էլ ընկավ, մի հատ լույսը միացնում ենք, սենց եթանք։ Ստեղի սունդուկը չենք բացել, ճիշտ ա, այստեղ գալիս ենք, մի հատ բացենք այս սունդուկը։ Ու ժողովուրդ ջան, սունդուկը բացեցինք ու ստեղ կար զենք, էդ շատ լավ ա, մի հատ այսի ստեղ գցում ենք, ստեղ վերցնում ենք այսի, 6 հատ պատրոն ունենք ու ինձ թվում ա էդի լավ ա, այսինքն մի հատ լույսը միացնում ենք ու հա, չենք կարող միացնենք, զայրդ նստել ա, փաստորեն, ժողովուրդ ջան, մի հատ գալիս ենք մեր տարածք, ստեղ միս կա, կարանք նայում այդ միսը ուտենք, բայց հիմա այդքան է սոված չեմ, թող մնա մեր պարկի մեջ, երբ որ պետք գա, ժողովուրդ ջան, թող էնի մնա, ու էսի մի հատ վերցնենք, բերենք այստեղ։ Ժողովուրդ ջան, եկեք բարձրանանք էս աշտարակը ու տենանք այնտեղ ինչ կա, բայց ինձ թվում ա լույս ա լինելու, ժողովուրդ ջան, ճիշտ էի, փաստորեն լույս էր, եկեք լավ էսի բացենք մի հատ, ու էս էլ կարելի ա վերցնել, ու ընկանք, նե ոչինչ, բայց այնտեղ էլի բան կար վերցնելու, բայց չենք վերցնի, թող մնա, ստեղի սունդուկը եկեք բացենք, ժողովուրդ ջան։ Ու հələ նայեք ինչ ա տալիս, ու էս շատ լավ բան ա, ժողովուրդ ջան, նայեք ստեղ կարանք էս գայլին ստեղ 3-8 դարից սպանենք, ժողովուրդ ջան, ահա։ Ու շատ լավ բան ա էդի, եկեք էսի գցենք մի հատ մեր պարկի մեջ ու տանենք մեր դաշտը, տենանք որտեղ սունդուկ կա, եթանք այստեղ ուղիղ հենց եթանք, էս աստեղ տուն կա, էդի ճիշտ ա նկատել է, բայց չգիտեի որ սունդուկ կլինի, բայց կա փաստորեն, լավ, հեսա եկեք բացենք, ժողովուրդ ջան, ու ինչ կլինի, գրեք կոմենտներում։ Ու տապոռ ա, ժողովուրդ ջան, հզոր տապոռ, հենց շատ լավ ա, եկեք այս էլ վերցնենք մեր հետ, ու եկեք ստեղ մի հատ էս կանաչ տունը տենանք ինչ ա, կանաչ չի, բայց կրիշ է, ժողովուրդ ջան, հələ ստեղ նայեք, կանաչ ա, դրա համար ասեցի կանաչ, հենց լավ, ստեղ սունդուկ չկա, պետք ա ալներ է, հենց չէ, չկա, փաստորեն էս պատը նորմալ բացած չի, պետք ա նորից բան անենք, ժողովուրդ ջան, եկեք էս փեդերը վերցնենք, ժողովուրդ ջան, ստեղ ժամացույցը սարքեցի, եկեք ստեղ միտեղ դնենք, թող հենց ստեղ էլ լինի, որ մեր մոտ ասի քանի րոպեից ա լույսը բացվելու, հեսա 10 վայրկյանից լույսը կբացվի, էդի շատ լավ բան ա, լավ, եկեք մի հատ գալիս ենք ստեղ, էս ինչ լույսեր են օդի մեջ, ու եկավ վրես, ժողովուրդ ջան, գալիս եմ վրես, Էս ինչ էր, լավ, հեսա լույսը բացվեց։ Ու ժողովուրդ ջան, հələ ստեղ նայեք, էսա այս երեխային կազատենք ստուց, ուղղակի պետք է հելնենք ստեղ վերև։ Ստեղ հելնենք վերև, ու ստեղ վերևից ինձ թվում ա կկպնենք, որ կրակենք։ Այս հենց սրան է սպանեցինք։ Այո, մեր առաջին երեխային ազատեցինք ու լավ, եկեք էս մսերը արագ վերցնենք։ Լավ, ժողովուրդ ջան, այս հենց գալիս ենք արագ, այս երեխուն ստեղ վերցնում ենք արդեն։ Всё, արդեն ինքը մեր մոտ ա։ Մի հատ բացում ենք էս սունդուկը։ Ու ժողովուրդ ջան, ստեղ կծու բիբարի սերմեր, լավ, եկեք էս էլ գցենք այստեղ մեր պարկի մեջ ու ստեղ գնացինք, եկեք էս միսն էլ վերցնենք, ժողովուրդ ջան։ Սրանք է։ Ու всё, ժողովուրդ ջան, արդեն գնում ենք մեր բազա։ Ժողովուրդ ջան, էսքան միս ենք բերել, մի հատ ուտենք գոնե, որ սովից չմահանանք։ Ստեղ ուտում ենք, ահա։ Հիմա եկեք էսի ստեղ ցանենք, ժողովուրդ ջան, ինձ լավ։ Եկեք էս ջրի մոտ ցանենք, որ շուտ աճի։ Ստեղ բացվի, այսինքն։ Եկեք սպասենք մութը ընկնի, մի հատ է նորից լույսը բացվի ու միանանք, ժողովուրդ ջան։ Ջան, ես չհամբերեցի մինչև լույսը բացվելը, ու ստեղ սունդուկ կա, եկեք էս սունդուկը բացենք մի հատ այս կողմից, ու ստեղ վերտալյոտ կանգած, հենց լավ կայնեք բացենք, ու մեջը նորից զենք ա, զենքը պետք չի, բայց պատրոնները պետք ա, ժողովուրդ ջան, այսինքն։ Լավ, եկեք մի հատ այս ռադիոնը վերցնենք, էս էլ, որտեղ մետաղը, ժողովուրդ ջան, տանենք պետք կգա, մեզի լավ, եկեք մի հատ է բացենք էս տեղը, հենց, դրանք որտեղ կա սունդուկ ու հեսա էտանք այստեղ, ժողովուրդ ջան, հեսա ստեղ մեծ տուն կա, ու գալիս ենք արդեն վերցնենք սունդուկի մեջինը, հենց հեսա սունդուկը, ժողովուրդ ջան, ու շատ լավ ա, ու լստեղ նայեք ով ա, ժողովուրդ ջան, վայ մամա ջան, արա։ Եկեք մի հատ էս պատրոնները վերցնենք, հենց հələ մի հատ լույսը պահենք աչքերին, փախի ստուց, հեսա լույսն է բացվեց, էդ շատ լավ ա, բախտը մեր հետ ա, ժողովուրդ ջան, հեսա փախավ ստուց, չգիտեմ ոնց հասցրեց փախնի, ու ստեղ կծու բիբարները աճել, չգիտեմ ոնց, լավ, եկեք տենանք էսի որ ուտենք ինչ կլինի, ու արագությունը հավաքում, շատ լավ ա, հենց ժողովուրդ ջան, ստեղ սա խառը իրար հետ դրած ա, եկեք հələ բացենք, տենանք ինչ կարանք առնենք, ու ժողովուրդ ջան, ստեղ ճաշ սարքեցինք, բան, կծու բիբարով ու մսերով, ժողովուրդ ջան, երկու հատ միս բերեցի ստե, ու հələ ստեղ նայեք ճաշ դառավ, էսի կարանք բերենք դնենք ստեղ, պետք ա գալու հաստատ, ու ստեղ էսի որտեղ դնենք, չէ, էսի բերեցինք, դրեցինք ստեղ էս ճաշը, որ գան ուտեն, ժողովուրդ ջան, այդ մարդիկ, չգիտեմ ով ա գալու, բայց մեկը գալու ա հաստատ, ստեղ էլի մեկը կա, որ սարքեց, էս մեր ընկերը, ու ստեղ երկու հոգով ենք մնացել, չգիտեմ այդ լավ ա թե վատ, լավ, եկեք մենք էսի ուտենք, ու ստեղ խոզի բուտ, շատ լավ ա, ժողովուրդ ջան, ու հեսա լույսն էլ կբացվի, թող լույսը բացվի, կմիանանք։ Ժողովուրդ ջան, ստեղ էս մարդիկ են եկել, հա, համ էլ մոռացա ասեմ, արդեն 9 օր ա, ժողովուրդ ջան, մնացել ենք 9 օր արդեն, ու մոռացել էի միացնել վիդեոն, հենց լավ, ստեղ էս ինչ եկավ, դզեց էսի, լավ, եկեք մի հատ այսի բացենք, տենանք ստեղ ինչ ա, հենց նորմալ բան կլինի ինձ թվում ա, ու հələ ստեղ նայեք էս ինչ ա, պարկ ա թազա, ու ստեղ 20 ա, այն վաղ 15 էր, ու արդեն 10-րդ օրն ենք։ Ժողովուրդ ջան, ստեղ մեր էս ընկերը մահացել էր, հեսա քայլում ա, գնացի բուժեցի, փաստորեն իրա մոտ այն սպիտակ բանից կար, բուժիչ, գնացի բուժեցի։ Ու ժողովուրդ ջան, ինձ թվում է այսքանով վերջացնենք մեր վիդեոն, 11 օր գոյատևեցինք։ Ժողովուրդ ջան, եթե ուզում եք սրա շարունակությունը, բայց ինձ թվում է արդեն նորից առաջի օրով կսկսենք, չեմ կարող էլի ստենց 11 օրից հետո էլի սենց շարունակեմ, բայց ինձ թվում է նորմալ է, ժողովուրդ ջան, լավ, ու ստեղ հլը նայեք ինչ եկավ, ու ստեղ թռավ գնաց արդեն, լավ, եկեք արդեն վերջացնենք մեր վիդեոն, դուք դնում եք ձեր լայքերը, բաժանորդագրվում եք ալիքին ու արդեն դառավ 12 օր ու սխմում եք զանգակը, որ բաց չթողնեք մեր հետագա նորանոր վիդեոները։ Բոլորին հաջողություն։